Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ներկայումս գործող մարդու օրգանի և հյուսվածների փոխպատվաստվելու մասին օրենքը ընդունվել է 2002 թվականին։ Օրենքի ընդունումից հետո առողջապահության ոլորտը կարգավորող հիմնական օրենսդրական ակտերը ենթարկվել են բազմաթիվ էական փոփոխությունների։ Ուստի օրենքի և այլ ոլորտային օրենքների միջև համապատասխանությունը ապահովելու և փոխպատվաստման ոլորտում գործնական առաջացած մի շարք խնդիրներ կարգավորելու նպատակով անհրաժեշտություն է առաջացել ծույլ նախագծի մշակումը։ Նախագծով կատարվող առանցքային փոփոխություններից է օրենքում օգտագործվող հասկացություններում ուղեղի մահից բացի նաև կենսաբանական մահի հասկացության օրենսդրական ամրագրումը։ Ներկա բժշկագիտությունը հնարավորություն է տալիս երիկամիլիարդի և երջանկատի փոխպատվաստման նպատակով դոնորություն իրականացնել կենդանի կամ հաստատված ուղեղային մահվան փուլում գտնվող անձից հիվանդանոցային պայմաններում։ Միևնույն ժամանակ առավել ընդունելի է և կիրառել է մահացած մարդու մարմնից դիակից եղջերաթաղանթի դոնորությունը, որը իրականացնում է դիահերձանային պայմաններում։ Ուստի մահացած մարդու մարմնից եղջերաթաղանթի դիակային դոնորության դեպքում բժշկագիտությունը անընդունելի է ուղեղային մահվան փաստի հաստատումը, քանի որ այլևս բացակայում են օրգանիզմի ֆիզիոլոգիական ողջ ֆունկցիաները և դրանց արհեստական ապահովումը դեղերի սնուցման և բժշկական սարքավորումների միջոցով։ Բացի այդ, բացի օրենքով սահմանված կենդանի դոնորից վերցվող փոխպատվաստման ենթակա օրգանների ցանկից առողջապահության բնագավառի պետական կառավարման լիազոր մարմնին տրվում է լիազորություն սահմանելու մարդու ուղեղային կամ կենսաբանական մահվան փաստը արձանագրելուց հետո փոխպատվաստման նպատակով վերցվող օրգանների ցանկը։ Նախագծով վերանայվել է նաև փոխպատվաստման նպատակով համաձայնություն տված կենդանի դոնորի իրավունքները և ամրագրվել է, որ վերջինս իրավունքունի օրգանը կամ հյուսվածքը վերցնելուց հետո լիազոր մարմնի սահմանված կարգով գտնվել շարունակական դիսպանսեր հսկողության մեջ, ինչը բխում է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների և կենսաբժշկության մասին կոնվենցիայի լրացուցիչ արձանագրության 7-րդ հոդվածից։ Միաժամանակ վերանայվել են կենդանի դոնորի ընտրության շրջանակների սահմանափակումները և կատարած փոփոխությունների համաձայն անձը 65 տարին լրանալը կամ հաշվանդամ ճանաչված լինելը այլևս արգելք չէ կենդանի դոնոր հանդես գալու համար։ Նախագծով նախատեսվել է նաև դրույթներ անձի որպես դիակային դոնոր հանդես գալու անհամաձայնության, իրավունքի և դիակային դոնորի ընտանիքի անդամների համաձայնության տրման իրավունքի վերաբերյալ ուղղված բնակության շրջանում այս իրավունքների իրազեկությունների բարձրացմանը։ Հաշվի առնելով բնակության բժշկական օգտության սպասարկման մասին օրենքի իմաստով փոխպատվաստման ևս համարվում է բժշկական միջամտություն, նախագծի ընդունման արդյունքում կապահովի նաև օրենքի դրույթների համապատասխանեցումը բնակության բժշկական օգտության սպասարկման մասին օրենքի և այլ իրական ակտերի դրույթների։ Շնորհակալություն, խնդրեմ համաձայնություն տալ օրենքի նախագծին։